Բարև ձեզ։ 2022 թվականի սեպտեմբերի 13-ին Ադրբեջանի զինված ուժերը իրականացրեցին ռազմական ագրեսիա Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ու ինքնիշխանության դեմ, որի հետևանքով հայկական կողմը ունեցավ 224 զոհ։ Այս հարձակման ընթացքում ականատես եղանք Ադրբեջանի հերթական դաժանություններին, թե ինչպես էին հայ կինզինծառայողի մարմինը մասնատել։ Արդեն 2022 թվականի նոյեմբերի վերջին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Ադրբեջանը 3 հարձակումներով օկուպացրել է Հայաստանի մոտ 140 քառակուսի կիլոմետր ինքնիշխան տարածք։ 2023 թվականի մարտի 24-ին Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հայտարարեց. Սեպտեմբերյան ագրեսիայի հետևանքով Ադրբեջանն օկուպացրել է Հայաստանի ինքնիշխան տարածքի շուրջ 150 քառակուսի կիլոմետր տարածք, մշտապես սադրիչ եւ ագրեսիվ գործողություններ է իրականացրել Հայաստանի Հանրապետության սահմանին եւ Լեռնային Ղարաբաղում, ապօրինաբար արգելափակել է Լաչինի միջանցքը, հումանիտար ճգնաժամ առաջացնելով Արցախում, գերության մեջ է պահում հայ ռազմագերիներին եւ քաղաքացիական անձանց։ Մինչ հայ պաշտոնյաները չեն կողմնորոշվում, թե որքան տարածք է օկուպացրել Ադրբեջանը, ավելին արագորեն փորձում են մոռացության մատնել այդ հանգամանքը, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ամփոփելով 2022 թվականը այդ հարձակման կապակցությամբ նշել էր. Փարուխ օպերացիան, Վրեժ օպերացիան եւ այս տարվա սեպտեմբերին Հայաստանի հետ Ադրբեջանի սահմանի երկայնքով ռազմական բախումները մեզ բերեցին եւս մեկ փայլուն հաղթանակ։ Սահմանային բախումների արդյունքում Ադրբեջանն ամրապնդվել է ռազմավարական առումով շատ շահեկան դիրքերում։ Այս ագրեսիայից 1 տարի անց Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հայտարարում է, որ Հայաստանի ինքնիշխանությունը կասկածի տակ դնող որևէ հայտարարություն կարմիր գիծ է։ Բայց հենց նույն Նիկոլ Փաշինյանը լռում է, երբ Ադրբեջանից ու Թուրքիայից հստակ տարածքային հավակնություններ են ներկայացվում Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Նա լռում է Հայաստանի տարածքների օկուպացիայի մասին, լռում է, որովհետև անգամ Արցախն ու Հայաստանը Իրանին ու Հայաստանը Վրաստանին կապող միջպետական ճանապարհների կարևորագույն հատվածները Ադրբեջանին զիջելու դիմաց Փաշինյանը չի կարող հարկադրել Ալիևին դուրս գալ Հայաստանի Հանրապետության օկուպացված տարածքներից։ Դրա համար թեման արագորեն մոռացվում է։ Սա այն ամենն է, ինչ պետք է իմանալ Փաշինյանի բանակցային ունակությունների ու ճակերտավոր ձեռքբերումների մասին։ 1 տարի անց թե Հայաստանը, թե Արցախը կանգնած են նոր էսկալացիայի վտանգի առաջ։ Նույնիսկ մեր ձախողած իշխանությունները չեն թաքցնում դա։ Ադրբեջանական քարոզչադաշտը անգամ տառ է հորինել առաջիկա ագրեսիայի համար։ Այս շրջված ան, ըստ նրանց, խորհրդանշում է Հայաստանի Սյունիքի մարզով Նախիջևանի ու Լեռնային Ղարաբաղի միացումը։ Արդեն տևական ժամանակ է, ինչ ադրբեջանական քարոզչադաշտը ներկայացնող բոլոր լրատվական աղբյուրների տառերը շրջվել են։ Ադրբեջանցի ծաղրանկարիչ Գունդուզ Աղայևն էլ դա պատկերել էր դագաղների տեսքով, հուշելով, որ դա դառնալու է նոր մարդկային ողբերգությունների սկիզբ։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը սեպտեմբերյան հարձակման տարելիցի կապակցությամբ տարածած իր հայտարարության մեջ հիշել էր Հայաստանի օկուպացված տարածքների մասին։ 1 տարի առաջ, այսօրը, սեպտեմբերի 13-ին, Ադրբեջանի զինված ուժերն իրենց ծավալներով աննախադեպ ռազմական ագրեսիա ձեռնարկեցին Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ, օկուպացնելով շուրջ 150 քառակուսի կիլոմետր տարածք։ Ադրբեջանական այս ագրեսիային նախորդել են 2021 թվականի մայիս եւ նոյեմբեր ամիսներին Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք ներխուժումն ու օկուպացիան։ Արտգործնախարարությունում չեն հասկանում, որ այս հարցը պետք է հնչի ամեն օր, բարձրաձայնվի ամեն տեղ, որպեսզի դառնա օրակարգի մաս, այլ ոչ թե մոռացության մատնվի, որովհետև Հայաստանի վարչապետը ունակ չէ անգամ մեծ զիջումների գնով ապահովելու Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունն ու անձեռնմխելիությունը։ Ճիշտ հակառակը, որքան շատ է զիջում Փաշինյանը, այնքան ավելի է մեծանում պատերազմի ռիսկը։ Ավելին, Հայաստանի ղեկավարությունը անգամ չի կարողանում ապահովել, որ Երասխում մետալուրգիական գործարան կառուցվի։ Օրերս Հայաստանում ԵՄ դիտորդական առաքելությունը իր պաշտոնական միկրոբլոգում հայտնեց, որ Երասխի մետալուրգիական գործարանը, որի ուղղությամբ ադրբեջանցիները կրակում են, տեղափոխվում է այլ վայր։ ԵՄ դիտորդներն էլ հետևում էին, որ դա անվտանգ արվի։ Հետագայում այս հայտարարությունը վերաշարադրվեց եւ ԵՄ ներկայացությունը հայտնեց, որ հետևում են անվտանգությանը եւ ռազմական ցանկացած զարգացումներին։ Հիշեցնենք, որ մինչ այդ ԱՄՆ դրոշ էր տեղադրել Երասխի գործարանի վրա կանխելու կրակոցները, սակայն այն որևէ կերպ չէր ազդել ադրբեջանական կողմի ագրեսիվ վարքագծի վրա։ Նույն ձևով Հայաստանի ղեկավարությունը չի կարողանում ապահովել Երևան-Կապան ու Կապան-Երևան թռիչքների անվտանգությունը, քանի որ Ադրբեջանը կրակում է Կապանի քաղաքացիական օդանավակայանի ուղղությամբ։ Իսկ դա բարձրաձայնելու փոխարեն Հայաստանի ղեկավարությունը լռում է եւ մեղքը գցում եղանակային պայմանների վրա։
Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայից 1 տարի անց մենք կանգնած ենք անվտանգային նոր մարտահրավերների առաջ։ Արցախը շարունակում է մնալ ծանր իրավիճակում։ Իսկ Փաշինյանի քաղաքական վտանգավոր հայտարարություններն էլ ավելի են բարդացնում իրադրությունը հենց Հայաստանի շուրջ։ Դրա հետ մեկտեղ շարունակում են խոսել ճակերտավոր խաղաղության պայմանագրի մասին։ Ադրբեջանն էլ ամեն անգամ նոր պայմաններ է առաջ քաշում։ Վերջերս Ադրբեջանի արտգործնախարարության ղեկավար Բայրամովը նշել էր, որ այդ պայմանագիրը պետք է հիմք ստեղծի ադրբեջանցիների Հայաստան գալու համար։ Փաստացի, Ադրբեջանին պետք չէ խաղաղության պայմանագիր, նրանց պետք է գործընթաց, որի միջոցով իրենք կքայքայեն եւ Արցախը եւ Հայաստանը։ Ծանոթ լինելով Նիկոլ Փաշինյանի զիջողական քաղաքականությանն ու դիվանագիտության հարցում ունեցած գիտելիքների բացակայությանը, Ադրբեջանը գնալով ավելին է փորձում ստանալ Հայաստանից, իսկ չստանալու դեպքում արդեն կիրառում է ուժի ու ուժի սպառնալիքի գործոնը։ Այս վտանգավոր ընթացքը կասեցնելու համար պետք է ձևավորել պետականամետ ու կոմպետենտ իշխանություն, որը կեղծ իրականություն ստեղծելու ու հանրությանը խաբելու փոխարեն կունենա լուծումներ ու գործիքակազմ, պետական շահը սպասարկելու եւ անվտանգություն ապահովելու համար։